հումանիտար աղետի մասին արդեն կարող ենք խոսել։ Այնինչ այս պահին կատարվում է Արցախում մարդու իրավունքների պաշտպանը հումանիտար աղետ է որակում։ 11 օրվա ընթացքում Արման Թաթոյանը բազմաթիվ փաստեր, տեսագրություններ ու վկայություններ է հավաքել։ Ահաբեկչական խմբավորումներ, արգելված կասետային ռումբեր, Ադրբեջանը միջազգային իրավունքով արգելվածը կենտրոնացրել է Արցախի դեմ։ Ինչու են դրանք արգելված օրինակ զինատեսակներ, որտեղ դրանցով հնարավոր չէ տարբերակել քաղաքացիական օբյեկտ է, թե զինվորական, ռազմական։ Ստեփանակերտի վրա օրինակ եղել էր 300 մոտավորապես այդ կասետային զինատեսակներից հրթիռներ էին արձակվել։ Արցախի դեմ կրվող միջազգային ահաբեկիչների մասնակցությամբ տեսանյութերը արդեն ողողել են համաշխարհային մամուլը։ Արման Թաթոյանը ընդգծում է զինյալների ներկայությունը ապացուցված ու շատ մտահոգիչ փաստ է։ Պաշտպանի համար մեկ այլ մտահոգիչ փաստ է ատելության խոսքը։ Բռնության, սպանության կոչերն ու սպառնալիքները Ադրբեջանում պետական աջակցություն ունեն։ Մաքուր արմենոֆոբիայի դրսևորումներ են, այսինքն այդ այսպես բռնության տեսարաններ տարածելով և այլն խրախուսելով, հետո որ մտնում ես այդ մեկնաբանությունները, նայում ես, դա նույնիսկ տեղեր կա, որ էլ ավելի սարսափելի են, չգիտեմ, սկսած երեխայի նկար տեղադրելուց, սպանության կոչ առնելուց, որ այդպես էլ պետք է և այլն։ Զեկույցի հետևից Արցախի ու Հայաստանի մարդու իրավունքների պաշտպաններն աշխատում են օր ու գիշեր, բայց Ադրբեջանի մարդու իրավունքների հանձնակատարն էլ է զեկույցներ ուղարկում, կեղծ ու ստահոտ հայտարարություններով միջազգային կառույցներին է դիմում։ Այսօր մի հայտարարություն էր տարածել, իբր թե Հայաստանի Հանրապետությունը ցանկացել է հարվածներ հասցնել Բաքու, Թբիլիսի, Ջեհան այդ նավթատարի։ Արման Թաթոյանը ընդգծում է, սա մաքուր քաղաքական հայտարարություն է։ Ադրբեջանը փորձում է մոլորեցնել միջազգային հանրությանը, բայց ագրեսորի վրա ճնշումն ու դատապարտող կոչերը օր-օրի ավելանում են։ Արփի Մուրադյան, Գառնիկ Մելքոնյան, ԺԱՄԸ լրատվական։